Ես հոր մեյնյոր դասանում, ընտրել ենք Ադամյան դպրոցը, քանի որ կարողանում է ստանալ շատ որակյալ կրթություն, այստեղ կա հրաշալի միջավայր, որտեղ երեխաները իրենց շատ լավ են զգում և ստանում է շատ լավ գիտելիքներ է ստանում, որոնք որ անփոխարինելի են։ Ադամյան դպրոցը արդեն 10 տարեկան է և դպրոցում ստեղծված են լավագույն պայմանները երեխաներին կրթելու, հղկելու, դասերակելու համար։ Տնօրինությունը ամեն ինչ անում է ուսումնական գործընթացը լավագույնը կազմակերպելու համար։ Սկսենք նրանից, որ լավագույն մանկավարժներ են աշխատում դպրոցում և ելնելով նաև այն հանգամանքից, որ ուրեմն ամեն դասարանում առավելագույն 8 աշակերտ է ներառված, դա թույլ է տալիս, որպեսզի լավագույն մասնագետը կարողանա բոլորին ներառել դասի ընթացքում։ Կիրառվում են ժամանակակից մեթոդներ, աշակերտը կարելի ասել յուրացրած, սովորած, հատկապես ցածր դասարաններում դասը սովորած տուն է գնում։ Եվ աշխատում ենք ամեն օր մի նոր բան ավելացնել, մի նոր մոտեցում ցուցաբերել, պետք է ասեմ նաև լավ պայմաններ կան նաև այն առումով, որ գործում են արտադասարանական խմբակներ, այս տարի ավելացել են ևս 2-ը, ծրագրավորման և ուրեմն ռոբոտաշինության խմբակները, պարի, երկի, մի խոսքով տարբեր լեզուների, իտալերեն, ֆրանսերեն և այլն։ Ես կարծում եմ այսքանը քիչ չէ, որպեսզի մեր աշակերտները լավագույնս այստեղ կրթվեն, ձևավորվեն նաև, որպես քաղաքացի մարդ այսօր մեր երկրին անհրաժեշտ են շատ գրագետ և կիրթ երեխաներ, որոնք կկերտեն առողջ, հզոր, պաշտպանված Հայաստան։ Ինչ է անում եք։ Վիկա։ Վիկա, ինչ գիտես դպրոցի մասին, մեծերը ինչ են պատմել։ Ես ոտանավոր գիտեմ։ Ձմեռվա բուքին, սառնամանուկին, դպրոցի ճամփան, դժվար երկա շատերի համար, զվարդ կարունքին, երկին ու ծխրին, դպրոցի ճամփան, ինչ կարծե զուրելի, կարծես ավելի, իսկ ովսերում ու մեզպես ուսում, դպրոցի ճամփան, ինչ կարծես ուսում, ձմեռ թե կարունի։ Իմ անունը Մարկոս է։ Ո՞ր դասարանում ես սովորում, Մարկոս։ Ես առաջին Ա։ Դպրոցը շատ լավ բան է ու երբեք դպրոց չի կարելի չուզել գնալ։ Կասես անունդ ինչ է։ Լունա։ Լունա, գալուս առաջին դասարան, ինչ են պատմել մեծերը քեզ դպրոցի մասին, ինչ գիտես։ Լավ սովորեմ։ Նարիկ ջան, ինչ գիտես դպրոցի մասին, մեծերը ինչ են պատմում։ Պատմեմ, որ ոտամարան գիտես, ես այնա գիտեմ ծարի վերցը։ Իսկ ինչ ես որոշել դառնալ։ Միլիցիա։ Ադամյան դպրոցը նախ ես ընտրեցի դրա համար, որովհետև իմ դվառնի եղբայրը, քույրը և մեծ եղբայրն այստեղ սովորում, ուզեցա իրենց հետ ավելի մոտիկ լինեմ, ամենօր իրենց ստենամ, շփվեմ, համել իրանք ինձ խորհուրդ տվեցին այս դպրոցը, որովհետև իրանցից լավ օձևներ եմ էլի լսել։
սիրելիներս, այսօր մեզ համար կրկնակի տոն եմ, քանի որ այսօր մենք դառնում ենք 10 տարեկան, դպրոցը 10 տարի է ինչ հիմնավորվել է, եւ այդ դպրոցում աշխատում են այնպիսի կրթված գրագետ, բարի բուն իմաստով, այնպիսի խելացի բարի ազնիվ ուսուցիչներ, ովքեր ձեր երեխաներին կտան գիտելիքներ, ոչ միայն գիտելիքներ, այլ կդարձնեն մեր երկրի համար պիտանի անձնավորություն, որովհետև միայն գիտելիք ունենալը քիչ է, այլ պետք է նաև պիտանիություն։ Ես կցանկանայի, որ մեր դպրոց մուտքը այս առաջին օրը բացեին առաջին դասարանցիները։ Մտնոլորդը շատ խաղաղ է, կարծես միտում լինենք, և ինքան սիրով են ծնողների ու երեխաների հետ աշխատում, կարծես թե իրենց երեխաները լինեն։ Եվ ամենակարևորը, որ ես ընտրել եմ այնպիսի ուսուցիչներ, իհարկե տարիների ընթացքում, որ գրագետ են շատ, լիցենզավոր, ատեստավորված են, գրագետ են, բարի են, լավ մարդ են։ Տիկին Արամյան, նշեցիք, որ այսօր կրկնակի տոն է, քանի որ դպրոցի հիմնադրման 10-ամյակն է, ասացեք, խնդրեմ, այս 10 տարիների ընթացքում դպրոցը ինչով է, ինչ ձեռագիր է կերտել և կրթական ոլորտում ինչով է առանձնանում։ Ահա, առանձնացել է նրանով, որ շատ մրցաշարներ են եղել, այդտեղ հաղթանակներ շատ ենք տարել, ունեցել ենք օլիմպիադաներում հաղթողներ, շրջանային, քաղաքային, ինչպես նաև հանրապետական շատ հաղթողներ ենք եղել, բավականին գրագետ կիրթ դաստիարակված երեխաներ են, և չի եղել մի տարի, որ որևէ շրջանավար չընդունվի, պարտադիր ընդունվել են։ Առանձնանում է նրանով, որ մենք բացի ուսումնական ծրագրից խորացված ծրագրով ենք անցնում, ավելի խորն են երեխաները այդ ուղղությամբ աշխատում, և գտնում եմ, որ պետք է մենք լավ պիտանի մարդ դաստիարակենք, որտեղ մենակ գիտելիք ունենալ շատ քիչ է, պետք է լինեն լավ մարդ առաջինը, հետո գրագետ, այդ երկուսը ինչ-որտեղ պետք է միասնական լինի, որտեղ միայն մեկի միակողմանի գրագետ կամ լավ մարդ բաց անգրագետ չի լինում, դա օգուտ չի մեր երկրին։